սիրելի ժողովուրդ, ձեր այդ Ռոբերտը եւ ժողովուրդն այն ինչ մա չեմ կարելի սպորքես, որտեւ բանա ջնջվել է եւ մա չկտամ իմ Mortal Kombat-ը։ Մարտիկա, մարտիկա։ Լավա։ Դե ես էքսենս դան։ Չորը։ Ահա, լավնա։ Սաղնա արեցիստը ուղի մեջ։ Ֆոնս մտնամ, հեզա կարծում եմ ցույց տամ, ով դիտի Mortal Kombat-ի երևի լավ կլինի։ Հենց ծանոթ կլինեք Mortal Kombat-ին, որտեղ համարյա շատերին են նկարում Mortal Kombat։ Դե, սպասեք, մտնեմ ստամ։ Ես ունեմ ես կան խաղացող։ Ես մի գեր կան էլ է։ Նորի մենք ունեցանք այսի, դրան 80-ն շատ։ Ուրողովոր ջան, այս Mortal Kombat-ում ամենաշատը 130 խաղացող կա։ Ջո։ Так։ Հիմա մտնում ենք online գրիվ, մտնենք խաղանք։ Ոնիքի յարմակին։ Էլիտնի ուչնիկ։ Դե գոլ կտնենք։ Սորնա է եկեք ես անգամ խաղում, որտեղ ես միշտ բիստրա եմ խաղում։ Հանա 5-ը հատա, բիստրա մի հատ էլի բիտվեն։ 26, 15, 26, լավ։ Ոսա եկեք մեր սուպեր ու դարլոնի քեիգի ասամ։ Հիմար կսկսի խաղամ։ Եվ ժողովուրդ ջան, այն չես մոռի։ Լավ։ Հիմա գտնում եմ սոցիալ մեդիան, զապիս վեբլեյն ազ միջնա ժանի եւ վերքու այդ վեր զապիսը դուրսն եկա գրավիտանի եւ օպտիկա։ Ձեր կդրի։ Ոշամ։ Ուրա, քանի որ պլանշետով ես նկարում եմ, ու մի քիչ ես կարող եմ երկար լինի ես դելը։ Ուրա դելին էլի։ Դե, եկա։ Այս ոտա այս լոգի եմ։ Եվ այորը գիրոսը ես տեղը փոխանք, փոխանք անի չի խտես ես տեղը։ Մալադես է, եկել են, եկել են, պայսա, պայսա, հիմա այոն եք էլ ջարի, պատանք ատ։ Ամբան արա, սուվար են, դիան արա։ Հիսա գալիս է, դավայ, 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 դիքի ապես, դիքի, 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 սանելու են ժողովուրդ ուտենակ ինչ հիանալի բգաններ են ես ունի քեջը, դավայ, դիքի, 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 ինչի ապես, սանես, սյանալ, դարա ներվես, կիրա, դարա, դու, դիքի, մորացել է ոչ եմ ես պատմություն, ու ամե ես ունեմ պեսես ինչով, սողատ է ես ապիսան եմ ուղաջ եմ։ Մոմոջոն որ ես ու որը ինչ։ Իգնյու են տակա ետա։ Իյա։ Ինչ ես անում այդ տղա։ Ահհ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 
ինչ է սակնում, լավ են, 20 կրովանի են ու ռուբինի գվացինք հիմա, կանո, ջոնի քիշ, կուն լավ, իյալա ինձնից ինչի ես վերցը, ճորդան, մենակ ես իրա թիմից կուն լավ ինչ ունեմ, են երկուսին ունեմ, եկ հեսա, մեկը տենում է, կանոյին է ունեմ, լավ, հիմա, ինչպես տեսնում եք, ես երկար մնալու եմ, իսկ մենք հեսա կտպենք այդ բոլորին, ու ինչ սպանի կար ջոնիք էր իր, սա կսաղում բաժանորդներից սուպեր ուզարը ճշտամիրը, հա ու համե ասեք ինչ խաղեր եք ուզում ես նկարեմ, կոմենտներում գրեք էլի, որ ես կանոց է բարով, պիլիկ, ոխ, ես է չանս, էլի խնդում ու չանս էթի, էրմակի վրա որը, ահա, սյան, զկել ենք, ոտի կայս ենք, ոտի մերնի, մա չաղան ու զավորը, որը լով է, ոսեն երի զոսեն ապկեց, չէ խնդրում եմ, չէ ինչի, չէ, խորձվի ինձ ես բանել ես ավ, խորձվի, դավայ, արի, արի սրամի ուտ, դա սուպրծի, ուար, ինչ էր ախոս, ոչ եմ ժողորժան առալավելի, Ой, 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 врач, я уречу. Че, че, хантрю мам, че, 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 инчи, опе. Все, умер рад, сапе. Вода? Че, спаленький. Давай, махачи. Уро. Не, это вице говорится, не ранг, уро. Не ранг. Լավ, եթե ուրողովրա, եթե ուզում եք կաշեք ես խաղա, Mortal Kombat անունը, ուրնալ բիթը, որորին որը, Ամբոլ, դա հիմա մագազին ունի սվակցի, ստեիջ ժողովորժան ես առել եմ մարժինը, ոչ են մտնում եք, ես ինձ ծախում են, այս եմ առել, ես ինչպես ես մետ վերում մեկա գիրած, ես իկնեն ես ենց որիտի առնեմ, իրան ուժեղացնելու են, իկեն ո Ստեն ես գանն են է, ստեն ողթե են ճախնում, միլին ես կարտյան, մինք է իտ, լար, իմա ստե գել ազալատու են աբար Mortal Kombat 11-ը, ալացին է, ալմազին աբար ու դրնար գրուպ, այստե շատ լավ մարդիկ է, աբար սությունս են, աբար սպիտեն ես ազալատեն, աբար ուգալից ենք ամենա վատը, ուս տեսում եք որտը մենք փողթում ենք, մենք ակատ ենք մենք ենք, ոչ եմ, վերաբաց երը, դավայ, դավայ, ովա, մարջի կարը, ուղամ է այսը սպասեք սուպր բուզարն է մեկի ուժասնեմ, Ամե հա, որ ալատոյն աբորը ես բաս է, ինձ երկել է այս կոմանդուկանում, կամանդուկանդուկ, արկանդուկ, հեսը։
Der hat mir jetzt was gemacht, oder denn, ja? Toni. Wusch. Wir haben keinen Grund. Also, Luis. Ich. Und schon eng mit Nordmase 30, ne? Genshin ab. Oder nur Johnny Cage mit Genshin in die Trauer zu nennen. Da war ich. Wo will? Լավ, դե ժողովուրդ, այսպես ու բերքացում, անենց է հիմա, ես եսի կարշնը կարեցի, ես կարշը որնա, եկա գնաց, ոչ համար, այսօրվա համար այսքանը, հաջողություն։